Սիրելիուն կնդիրներ, ըմբ ռադիո Գայանի եթերում հոգևոր զրույցներ հաղորդաշարի մեկնություն հավելվածն է, որի ընթացքում ներկայացնում ենք Աստվածաշնչի առանձին գրքեր, դրանց առավել կարևոր հատվածների բացատրություններով։ Ձեզ հետ են արժանապատիվ Տեր Մեսրոպ Քահանա Արամյանը և Արաս Արկավագնալչաջյանը։ Այսօր կխոսենք Պողոս Առաքյալի հռոմեացիներին ուղված թղթի 8-րդ գլխի մասին, որտեղից ընտրել ենք հետևյալ բնաբանը. Եթե Աստված մեր կողմն է, ով կլինի մեզ հակառակ։ Օրհնյա Տեր Հայր։ Աստված օրհնի։ Տեր Հայր, նախորդ մեր զրույցի ժամանակ խոսեցինք մեղքի և մարդու այդ մեղքի մեջ չարչարանքների, տառապանքների մասին։ Եվ նախորդ գլխի վերջին համարը այսպես էր ասում. «Բայց գոհություն Աստծո, մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով, ապա ուրեմն ես ինքս իմ մտքով ծառայում եմ Աստծո օրենքին, իսկ մարմնով մեղքի օրենքին»։ Եվ ահա այս հենքի վրա շարունակվում է 8-րդ գլուխը, որը այսօր պետք է մենք քննարկենք։ Նախ ուրեմն այդ նախընթաց միտքը, ինչ է նշանակում, որ մարդ իր մտքով ծառայում է Աստծո օրենքին, իսկ մարմնով մեղքի օրենքին։ Պողոս Առաքյալը հռոմեացիներին ուղված թղթում հստակորեն շատ է տանում այս գիծը, հստակորեն խոսելով, որ մարդու մեջ կա որոշակի հոգևորի և մարմնավորի բախում։ Կա մարմնավոր իրականությունը և կա այդ մարմնավոր իրականությունը ֆիքսող օրենքը, կա հոգևոր իրականությունը։ Եվ այդ հոգևոր իրականությունը մարմնավոր իրականության մեջ լուծում չունի, դա լուծում միայն հավատքով է, հոգևոր ազատագրմամբ է։ Եվ հստակորեն խոսելով Քրիստոսի փրկության մասին, ասում է, որ դա է հոգևորի լուծումը, հոգևոր ճանապարհի լուծումը, և դա մի բան է, որ չկար օրենքի մեջ։ Եվ ասում է, որ փաստորեն, ուրեմն ես իմ մտքով ծառայում եմ Աստծուն, այսինքն ինձ համար հաճելի է այդ հոգևոր իրականությունը, բայց ֆիզիկական մարմինը դեռ ֆիքսված է այս մեղանչական իրականության մեջ։ Եվ բացի դրանից, նաև անընդհատ խոսելով հավատքի և օրենքի հակադրության կամ փոխլրացման մասին, ինքը ցույց է տալիս, որ օրենքը նույնիսկ չունի էլ լուծում ֆիզիկական մարմնի համար, չունի լուծում, որովհետև ինքը պարզապես սահմանում է մարմնի դատապարտված վիճակը, մահվան ու մեղքի դատապարտված վիճակը, և այդ իրավիճակը փորձում է կանոնակարգել։ Բայց ինչ պիտի լինի մարդու վերջնական լուծումը, դա օրենքի մեջ տրված չէ։ Աստվածը հաստատում է Աստվածաշնչյան տեքստը հաջորդիվ, այսինքն 8-րդ գլխի այս սկիզբը, այն գլխի, որը այսօր մեր քննարկման առարկան է։ Ասում է. «Եթե այդպես է, այլևս ոչ մի դատապարտություն չկա նրանց համար, որոնք Քրիստոս Հիսուսի մեջ են, որովհետև Քրիստոս Հիսուսով կյանք տվող հոգու օրենքը ինձ փրկեց մեղքի և մահվան օրենքից, քանզի ինչ որ անհնար էր օրենքի համար, որ տկարանում էր մարմնի պատճառով, Աստված հնարավոր դարձրեց. առաքեց իր որդուն մեղանչական մարմնի նմանությամբ և մեղքի համար, ու մարմնի մեջ դատապարտեց մեղքը, որպեսի օրենքի արդարությունը կատարվի մեր մեջ, մեր, որ ոչ թե ըստ մարմնի ենք ընթանում, այլ ըստ հոգու»։ Փաստորեն ոչ միայն հաստատում էր Աստված, այլև բացատրում, որ մարդկային կյանքի ընթացքները երկու տեսակի կարող է լինել, երկու տեսակի, որոնք տրամագծորեն հակառակ են միմյանց՝ ըստ մարմնի և ըստ հոգու։ Բացատրեք, խնդրեմ, ինչ է նշանակում ըստ մարմնի և ըստ հոգու։ Չէ՞ որ եթե անգամ մարմնական ազդակն է պատճառը մարդու այս մեղանչականության, որի պատճառով և մարդը չարչարվում էր, ապա միևնույն է, չէ՞ որ մարմինն էլ Աստծո կողմից արարված է։ Ինչն է պատճառը, որ այս Աստծո կողմից արարված և բարի սուբստանցիա մարմինը ունակ է նման ուղղությամբ տանելու մարդուն։ Դա ոչ թե, այսինքն, ունակ է նման ուղղությամբ տանելու մարդուն, դա դատապարտվածության հետևանքն է, ապականության ու մահվան հետևանքն է, որ իշխում է որպես օրենք մարմնավոր իրականության վրա, այսինքն մարմնական աշխարը ենթակա է քայքայման և ապականության ու մահվան, և դա օրենքի պես նաև իշխում է, և այստեղ նորից շատ հստակ ասում են, այն ինչ անհնար էր օրենքի համար, որը տկարանում էր մարմնի պատճառով, և դրա համար է ասում է առաքեց իր որդուն մեղանչական մարմնի նմանությամբ և մեղքի համար։ Շատ հետաքրքրական արտահայտություններ են։ Այսինքն, եթե չլիներ Աստծո որդու մարմնավորումը, մարմնավոր աշխարը իր այս ապականության, քայքայման, մահվան ընթացքի մեջ կվերածվեր կատարյալ աբսուրդի։
Այսինքն լուծում չկա այդտեղ։ Ինչի համար է կյանք, եթե կա քայքայում, որտեղ է վերականգնման սկիզբը եւ վերականգնման կետը որտեղ է հոգեոր իրականության մեջ, թե մարմնավոր։ Աստծո համար անհնարին ոչ մի բան չկա։ Այսինքն Աստված կարող էր մեր մարմիններին շնորել մի հրաշքով անապականություն, բայց մենք կդառնայինք ավելի հոգևոր, մենք կազատագրվեինք հոգևոր տեսանկյունից, թե դրա պատճառով ավելի կստրկանայինք մարմնին։ Սա շատ կարևոր պահ է, թե ինչից է Աստված սկսում։ Նույնպես էլ Քրիստոս մինչև մեզ բերում է և հասցնում է հարության իրականությանը, մենք տեսնում ենք, որ նա տանում է հոգևոր մի շատ լուրջ կրթության, նորոգության, հավատքի մեջ հաստատման ճանապարհով, որպեսի այդ հարուցյալ կյանքի, վերականգնված կյանքի, հա, իրականությունը մեզ համար դառնա հասկանալի, դառնա շոշափելի, բայց նաև շատ կարևոր է, որ դրա լուծումը հենց տված է Քրիստոսի միջոցով։ Այստեղ գիտեք, ասում է, առաքեց իր որդուն մեղանչական մարմնի նմանությամբ, ոչ թե որպես մեղանչական մարմնով, մեղանչական մարմնի նմանությամբ։ Նմանությունը նույնը չէ, որովհետև Քրիստոսի մարմինն է մեր մարմնի փրկությունը, Քրիստոսի մարմնով է մեր մարմինը վերականգնվում։ Նորից վերականգնման սկիզբը ոչ թե մեր մեջ է, այլ այն սուրբ հաղորդության մեջ, որ մենք ճաշակում ենք, և ինքը սերմանվելով մեր մեջ, այդ աստվածային թթխմորը, մեր ամբողջ զանգվածը սկսում է խմորել նորոգության, այդ աստվածային կյանքի նմանության։ Եվ ասում է, դատապարտեց մեղքը մարմնի մեջ։ Սա շատ նույնպես կարևոր պահ է, որովհետև Քրիստոս պարզապես չի վերցրել այդ մարմնական իրականությունը, չի դարձել մեր նման մարդ, նա դարձել է մեր նման մարդ, որպեսի մեր նման մարդը հաղթական անցնի այն բոլոր կապանքների միջոցով, որով չարը բռնել էր, առևանգել էր մարդուն, ստրկացրել էր ցանկություններով, հաճույասիրությամբ, չարչարանքներով, ամեն տեսակ դժվարություններով, կրքերով, և Քրիստոս անցնում է այդ բոլոր բաների միջով, մարդկային, այսպես ասած, գիրընթունակությունների, հա, կամ կրքերի, այսինքն այն, ինչ որ մարդը կրում է, դա այսօրվա կրքի շեղված հասկացողության հետ կապ չունի, այսինքն մարմնական ցանկություն իմաստով։ Գիրք, այսինքն կրվող մի բան։ Կրվող, մարդկային բնությունը գիրընթունակ է, այսինքն ազդվող բնություն է, անցնելով այդ ամեն ինչի միջով, նա բոլոր տեղերում իր հաղթական հոգևոր սուրբ հոգու այդ սրով քանդում է այդ բոլոր կապանքները, որոնցով սատանան բռնել էր մարդուն, և մարդուն տալիս է լիակատար ազատագրում, բայց նա հոգու ազատագրում, որտև եթե չկա այդ հոգևոր սկիզբը մարդու մեջ, եթե մարդու մեջ չի հաստատվում հոգու օրենքը, սուրբ հոգու այդ շնչառությունը, այդ կենդանի իրականությունը, ապա մարմնավոր կյանքում չկա լուծում։ Դրա համար մենք տեսնում ենք, որ Պողոս առաքյալը որոշակի շեշտադրումներ է անում, և սա բնորոշ է առաքելական շրջանին, այս շեշտադրումները, որոնք նաև ասեմ, որ ամենասխալ մեկնաբանությունների են ենթարկում, և ծայրահեղ մեկնաբանությունների, զանազան աղանդավորական, բողոքական պատկերացումների մեջ։ Բայց որտեվ Պողոս առաքյալը այդ շեշտադրումները, որ կատարում է, այնպիսի մի տպավորություն է ստեղծում, որ մեկ էլ լրիվ մի առանցին հոգևոր իրականություն կա, որը բարի է, և լրիվ առանցին մի մարմնավոր իրականություն, որը չարիք է։ Սա կարող է ուրիշ տեղ տանել, բայց քրիստոնեության մեջ սրա լուծումը կա, և այդ լուծումը նորից հենց ինքը Քրիստոսն է, որովհետև եթե ինքը արդեն այդ մարմինը վերցրել է, եթե ինքը եկել է այդ մեղանչական մարմնի նմանությամբ և դատապարտել է մեղքը մարմնի մեջ, որը նշանակում է այդ մարմնական իրողությունը նույնպես լուծում ունի, բայց ըստ հոգու օրենքի, և այդ ճանապարհը հոգեղինացման ճանապարհն է, և նաև մարմնավոր կյանքի լիակատար վերականգնման ճանապարհը։ Դերեր, գուցե այստեղ տեղին է հիշել Աստվածաշնչյան այն դրվագը, որ նկարագրվում էր անմիջապես հետ մեղսանգնման փուլը մարդկային կյանքի, երբ մարդիկ մեղանչեցին, աստվածային խորհրդակցությամբ դարձյալ հայտարարվեց, որ փակվում է կենաց ծառի ճանապարհը, որպեսզի չլինի, թե Ադամը ձեռքը երկարի և կենաց ծառից էլ ուտի և հավիտյան ապրի։ Փաստորեն, եթե հնարավոր լիներ մարդկային ցեղի փրկությունը հավիտենական կյանքի շնորհումը, թերևս այն ժամանակ նման արգելք չդրվեր կենաց ծառի ճանապարհի, այլ հետագայում միայն հազարամյակներ անց, երբ եկավ Քրիստոս,
նա ինքը իրենով կատարեց մարդկային ցեղի փրկագործությունը եւ իր ձևով, այսինքն աստվածային տեսչությամբ, ոչ այնպես, ինչպես մարդը կարող էր պատկերացնել այն սկզբնական շրջանում։ Դե ինչ անենք, մեղանչեցինք, հիմա ուտենք, գոնե հավիտյան ապրենք։ Ոչ, աստված մեկ այլ բան կատարեց Քրիստոսով։ Նախ, այդքան պարզունակ չեն իրողությունները, այդտեղ շատ ավելի լուրջ պահեր կա։ Հավիտյան ապրելը ինքնանպատակ չէ, դու հավիտյան կարող ես մեղքի մեջ էլ ապրել։ Հիմա էլ կյանքը արհեստականորեն սկսում են երկարացնել և միգուցե ասենք ապագայում կարողանան շատ ավելի երկարացնել, բայց դրանից ինչ օգուտ, եթե մարդը իր կյանքի ընթացքում չպիտի հասնի ճշմարտությանը, դրանից ինչ օգուտ, ինչու՞մն է մարդկային կյանքի նպատակը։ Որն է իմաստը այն կյանքի, որ եթե անգամ հավիտյան ապրես, սակայն մեղքի մեջ։ Եվ նորից Պողոս առաքյալը այդ շեշտադրումները շարունակում է, մարմնի և հոգու հակադրության շեշտադրումները, ասելու, որ մարմնի խորուրդը մահ է, իսկ հոգևոր խորուրդը կյանք և խաղաղություն։ Շատ հետաքրքրական արտահայտություններ են, որտև հոգու խորուրդը գալիս է Աստծուց, ինքը հստակորեն ասում է, որ այդ Քրիստոսի հոգին է, որ մտնելով մեր մեջ այդ հոգևոր խորուրդները սկսում է մեր մեջ կենթանացնել, հա, հոգևորի իրականությունը, և դա կյանք է և խաղաղություն, այսինքն կյանքի սկիզբը խաղաղության սկիզբը, ոչ այն խաղաղությունը, որ այս աշխարհում կա, այլ հոգևոր խաղաղության սկիզբը Աստծո մեջ է, և քանի դեռ դա մենք չենք գտել, մենք ոչ մի լուծում չունենք, որովհետև այդ դեպքում մենք շարժվում ենք մարմնի օրենքով, մենք դառնում ենք մարմնահակ, նույնիսկ եթե մենք հոգևոր մտածումներ էլ ունենք, կամ այսպես ասած պսևդո հոգևոր կեղծ հոգևոր մտածումներ ունենք, շատ հաճախ, եթե վերլուծելու լինենք այդ հոգևոր մեր մտածումները, դրանք մարմնահակ են։ Ինչ նկատի ունեք։ Որտեվ դրանց ազդակները գալիս են մարմնից, մարմնի հաճոյապաշտությունից։ Օրինակ ասենք հոգևորի մասին մենք մտածում ենք նույնպես որպես մի հաճոյապաշտական, մի հաճելի մի զբաղմունք, այսինքն մտել ենք հոգևորի մեջ, ուզում ենք նորից շարունակենք հաճույք որսալ, որտեվ դա կյանքի մեր, ոնց որ ասած, նպատակն է։ Հարմար կլիներ կյանքը կառուցել այդ սկզբունքներով, բոլորի համար հեշտ հանգիստ կլիներ։ Հարմար փախուստի տեղ է, գնանք այնտեղ, նորից շարունակենք մեր հաճույամոլությունը, հաճույապաշտությունը, որտեվ կյանքը դարձրել ենք, կյանքի նպատակը մեկ, հաճույապաշտություն, այսինքն ամեն ինչով մեզ գուրգուրենք։ Հիմա այստեղ շատ կարևոր պահ կա, ավետարան ասում է, եթե չկորցնես, քեզ չես կարողանալու գտնել, որովհետև այդ տեսակի քրիստոնեությունը չի ընդունում ավետարան, դա հակասում է էության ավետարանական բոլոր սկզբունքներին, ասում է, եթե ուզում ես քեզ գտնել, պիտի կորցնես քեզ, որովհետև եթե չկորցրեցիր քեզ, դու անընդհատ այդ մահվան խորհրդի մեջ ես գնալու, որովհետև քո կյանքիդ սկիզբը լինելու է մարմնավորի մեջ, բոլոր ազդակները այնտեղից են գալու, չարը շատ հեշտությամբ դա օգտագործելու է, և քեզ տալու է հոգևոր կյանքի կեղծ պատկերացումներ, որոնք ըստ էության հոգու հետ ոչ մի կապ չունեն, դրանք գալիս են ուրիշ տեղից, ուրիշ կենտրոնից են գալիս, բայց դու ունես պատկերացումը, որ իբրև թե հոգևոր ես, ա՞ոտ քեզ անում, ինչ-որ փորձում ես հոգևոր գործեր անել, ինչ-որ պատվիրաններ կիրառել, բայց հին մարդուց երբեք չես ուզում թոթափել, ուզում ես տանես հետդ, հուր հավիտյան, այդ հին մարդուն ավելի շատ ես սիրում, քան Աստծուն, անընդհատ դա փայփայելով ես զբաղված։ Տեսեք, ասելով մարմնավոր խորհուրդը մահ է, իսկ հոգևոր խորհուրդը կյանք և խաղաղություն, առաքյալը առավել խորացնում է այս հակադրությունը, բացատրելով, ասում է, քանզի մարմնավոր խորհուրդը թշնամություն է առաստված, որովհետև չի հնազանդվում Աստծո օրենքին, և նա ոչ իսկ կարող է, պաստորեն ոչ միայն վատ է, որ ասենք մարդ մարմնավոր ընթացք ունի և չի հնազանդվում հոգևոր օրենքին և մարմնավոր մտածելակերպ ունի, այլև տեսականորեն անգամ հնարավոր չէ, որ մարմնավոր խորհուրդը հնազանդվի հոգևոր խորհրդի, մարմնավորը միշտ պետք է ձգտի իրեն անել իր ձևով, իր ձևաչափով, իր ձգտումներով, իր արժեքային համակարգով և այլն, ստացվում է այդպես, չի էլ կարող հնազանդվել անգամ։ Չի էլ կարող հնազանդվել, որովհետև նորից այդ Աստծո հետ միավորվելու, Աստծուն ճանաչելու այդ ճանապարհը, դրա սկիզբը նորից մեր մեջ չէ։ Օրինակ, երբ որ մենք խոսում ենք հավատքի մասին, մենք ասում ենք, որ հավատքը շնոր է, Աստծո ստրվող շնոր է, և եթե չլինի այդ շնորի լույսը,
Նույնիսկ եթե մենք ունենք կարողություն հավատալու, բնատուր կարողություն, միևնույն դա չի աշխատի, ինչպես աչքը չի կարող տեսնել, երբ լույս չկա, այնպես էլ եթե շնորը չկա մարդու մեջ, ապա մեր կարողությունը, հավատքի կարողությունը ոչ մի օգուտ չի տա մեզ։ Եվ եթե թողնում ենք մարմնավոր իրականությունը այնպես, ինչպես որ կա, առանց Աստծո, այդ մարմնավոր իրականությունը մեզ տանում է ուրիշ տեղ, որովհետև ինքը դատապարտված է այնպիսի իրողությունների, որոնք դուրս են աստվածային իրականությունից, եւ այդ իրողությունները սարսափելի ձևով են մեր վրա իշխում։ Երբ որ մենք ասում ենք մահվան եւ ապականության իրականություն, դա միայն մահը չէ, այսինքն մահը, որ տեղի է ունենում, երբ մարդ ոնց որ վերջին շունչն է այս աշխարհում արձակում, այդ մահը ամեն օր է տեղի ունենում։ Այդ ապականությունը միայն այդ ֆիզիկական ապականությունը չէ, այդ ապականությունը ամեն վայրկյան է մարդու մեջ տեղի ունենում, եւ դրանք շատ ուժեղ օրենքներ են, սարսափելի օրենքներ են։ Ըստ էության հաճույքի ամեն մի պահի մեջ կա մահվան տար, մեղսագործության ամեն մի տարի մեջ կա ապականության ահավոր տար։ Պատկերացրեք, ասենք մարդը օրերով, տարիներով, ամբողջ կյանքը ապրում է այդ օրենքի մեջ, այդ մահվան շնչառության մեջ է ապրում, եւ բնականաբար դա այնպիսի մի հզոր քաշող օրենք է մարդկային կյանքում, որ երբեք մարդը այդ խորհուրդներով, այսինքն անընդհատ մահ գործելով, ինքը չի կարող գալ կյանքի ազատության գաղափարին։ Դա իրենից դուրս մի իրականություն է, բայց այդ իրենից դուրս իրականությունը մեկ էլ հանկարծ մարմնանում է և տեղի է ունենում մարմնի իրականության մեջ։ Մարդը տեսնում է այդ հոգևոր հաղթանակի հնարավորությունը, մարդը տեսնում է, որ իրեն տրված է մի բացառիկ շանս, և դրա մեջ կա բացարձակ լուծում, դա Հիսուս Քրիստոսն է, որը մեզ ցույց է տալիս, թե ինչպիսի վեկտոր պետք է ունենա մարդկային կյանքը և որն է մեր կյանքի սկիզբը։ Հենց այդ սկիզբը տեղափոխում ենք մարմնավոր իրականությունից հոգևոր իրականության մեջ, ամեն ինչ սկսում է լուծվել, երբ ասում ենք, որ մեր կյանքի կենտրոնը մեր մեջ չէ, այլ Աստծո մեջ է, բայց որպեսզի մենք կարողանանք այդ կենտրոնից ապրել, այդ ազդակներից ապրել, դա մեր մեջ պետք է ունենանք, որտեվ գիտեք հետո ինչ, որ մարդիկ ասում են հավատում ենք Աստծուն, բայց երբեմն հավատում ես Աստծուն, բայց չես ուզում այդ Աստծու հետ կապ ունենալ, սրանք շատ տարբեր բաներ են, հետո ինչ որ Աստված կա, դա շատ թույլ պնդում է, դեռ որ մենք ասեցինք Աստված կա, ինչ է Աստծուն լավություն արեցինք, քրիստոնեության նպատակը այդ չէ, որ մենք պնդենք, շատ մարդիկ են պնդել, բայց այդպես էլ չեն հաստատել այդ կապը Աստծո հետ։ Քրիստոնեության նպատակը Աստծո հետ հարաբերության հաստատումն է, և ոչ թե պարզապես հեռավոր մի հարաբերության, այլ շատ մերձակա, շատ մերձավոր, և նույնիսկ, ինչպես Նարեկացին ասում, անընդմիջելի մերձավոր, այսինքն երբ որ Աստծուն դու քո մեջ ես ունենում, այդ երկնքի արքայությունը քո մեջ ես ունենում, և դրա լուծումը մենք տեսնում ենք Քրիստոսով։ Եվ հանկարծ մարդ հավատալով Քրիստոսին գիտակցում է, որ այն սարսափելի ուժեղ օրենքները, որոնց մասին դուք ասացիք Տեր Հայր, կարող են իրենց հաղթահարումը գտնել ավելի ուժեղ մեկի կողմից, որը փրկության ձեռք է մեկնել իրեն։ Եվ շարունակում է առաքյալը, բայց դուք մարմնի իշխանության տակ չեք, այլ հոգու։ Եթե Աստծո հոգին բնակված է ձեր մեջ, ապա եթե մեկը Քրիստոսի հոգին չունի, նա նրան չի պատկանում։ Իսկ եթե Քրիստոս ձեր մեջ է, ապա մարմինը մեռած է մեղքի համար, և հոգին կենդանի է արդարության համար։ Երանելի մի վիճակ, որին թերևս ամեն քրիստոնյա պետք է ձգտի հասնել։ Սակայն Տեր Հայր, առաքելական այս թղթում խոսվում է նաև այն մասին, որ պարզապես օրենքով, օրենքի գործերը կատարել փորձելով, մենք չենք կարող փրկության հասնել, այլ դրա համար անհրաժեշտ է Աստծո շնորը, այն փրկության շնորը, որ Քրիստոսով է տրվում։ Եվ Սուրբ Եփրեմ Խորիասորին մեկնաբանելով առաքելական այս թուղթը, ասում է, որ ճիշտ է, այսպես է ասված, սակայն մենք պետք է հասկանանք, որ օրենքի սկզբնակները, օրենք, այսինքն որը գրված էր հին ուխտում, առկա են նաև նոր կտակարանում, նոր ուխտում, և շնորի պահը, որը բերվեց արդեն նոր ուխտով, Քրիստոսով, դրա սկզբնակները առկա են նաև հին ուխտում։ Պաստորեն ստացում է, որ եթե մարդ արդեն օրենքի տակ չէ, այլ հոգու շնորի, Քրիստոսի շնորի տակ է, միևնույն է, դա
որոշակի գործերի կարգավորություն ենթադրում է, այնպես չի, որ մարդասիտ է, ես արդեն Քրիստոսի շնորհիտակ եմ, փրկված եմ և ինչ ուզենամ կանեմ։ Այդուհանդերձ որոշակի պարտականություն է դրվում մարդու վրա պահելու աստվածային պատվիրանները, այլապես ինչպես կարող էր հոգևոր ընթացքը տարբերվել մարմնավոր ընթացքից։ Անշուշտ, այսինքն դա չի նշանակում, որ մարդիկ սկսում են ամենաթող մի վիճակով ապրել, բնական է, որ այն օրենքները և կարգավորությունները, որ կան աշխարհում, դրանք հարգվում են քրիստոնյաների կողմից, բայց երբ մարդ միավորվում է Աստծո հետ, երբ ստանում է այդ Սուրբ Հոգին, Քրիստոսի Հոգին, ինչպես մենք տեսնում ենք սուրբերի կյանքում, մարդկանց մեջ հանկարծ սկսում է մի զարմանալի ուրիշ կյանք, որը մինչ այդ չկար, մի աներևակայելի կյանքի ընթացք է ստանում մարդը, ինչպես մենք տեսնում ենք առաքյալների մեջ, իսկ առաքյալները Քրիստոսի հետ քայլում էին, նույնիսկ հրաշքներ էին գործում, տեսնում էին այդ ամենը, ինչ որ Քրիստոս կատարում, 3 տարի Տերը նրանց հետ էր, և մենք տեսնում ենք, թե ինչ վիճակի նրանք մատնվեցին, երբ Տերը մատնվեց խաչելության և չարչարանքների, ծրվեց այդ ամբողջ բազմություն առաքյալների, և ինչքան երերուն վիճակում էին նրանք գտնվում, մինչև Սուրբ Հոգու ստանալ, այդ Սուրբ Հոգին հենց ստացան նրանք, դրանք դարձան անպարտելի լեռներ, այսինքն ինչեր արեցին, և որ Տերը ասում է նույնիսկ ավելի մեծ գործեր կգործեք, հիմա նայեք, ասենք մի առաքյալ, հենց Պողոս առաքյալը ինչեր արեց, կարդում ես ուղղակի գործ կառաքելուցը, գրեթե մի զգալի մասը Պողոս առաքյալի գործերի մասին են, հիշում ես հենց այդ տերունական խոսքերը, որ ավելի մեծամեծ գործեր կանեք, կարծես գերմարտկային դրսևորումներ են արդեն, գերմարտկային, այսինքն դիմացդ մարդ է, բայց միևնույն ժամանակ արդեն մարդկային սահմաններից են կողմ մի բան է, երբ որ ստանում է այդ Սուրբ Հոգին, և նրա նույնիսկ ամբողջ մարմնավոր իրականությունն է փոխվում, այսինքն ինքը, հասկանում եք, հենց մարդու միջից վերանում է այդ անընդհատ դեպի մահը գնալու ցանկությունը, այսինքն այդ հաճոյապաշտությունը, ընդհակ առակ ամեն պահի ինքը պատրաստ է խաչը վերցնելու և գնալու Քրիստոսի հետևից, ամեն պահի ինքը պատրաստ է խաչակցության, ամեն պահի պատրաստ է Քրիստոսի հետ դատապարտելու մեղքը մարմնի մեջ, որտև ինքը մարմնի օրենքով արդեն չի շարժվում, թե պետ այդ մարմնի օրենքը կա, այսինքն անընդհատ նեղություն պատճառելով, տկարություն պատճառելով և այլն, բայց ինքը այդ օրենքով չի, որ ապրում է, ինքը ապրում է հոգու օրենքով, և անընդհատ զբաղված է հենց այդ մարմնի մեջ այդ մեղքը դատապարտելով, ոչ թե չարիքն է ընտրում, այլ բարիքն է ընտրում ամեն վարկյան, որտեղ ամեն պահ մարդու մեջ կա այդ երկընտրանքի հնարավորությունը, ընտրել բարին, թե ընտրել չարը, և մենք տեսնում ենք, ասենք հոգու ընդունմամբ ինչ է կատարվում, ասենք առաքյալների հետ և հետագայում սրբերի հետ, նրանց ամբողջ մարմնավոր իրականությունն էլ է պայծառակերպվում, ասենք երբեմն նրանք, ասենք մարմնի մեջ ապրելով այնպիսի կյանք էին ցուցաբերում, հրեշտական նման, հա, այսպես բարք էին ցուցաբերում, որ կարծես թե մարմնավորների դասին չպատկանային, այդ մարմնավոր իրականությունը փոխվում, հոգեղինանում ու լիովին պայծառակերպվում էր, սկսած նրանց դեմքի արտահայտությունից, վերջացած նույնիսկ այնպիսի հրաշքներով, որ ասենք երբեմն սուրբերի, որոշ սուրբերի մարմինների տրվում էր այսպես անապականության շատ տարբեր նշաններ, որով նրանք ցույց էին տալիս, թե ինչպիսին պիտի լինի մարդկային կյանքի վերականգնումը։ Եթե ըստ մարմնի ապրեք, կմեռնեք, ասում է առաքյալը, իսկ եթե հոգով մարմնի գործերը սպանեք, կապրեք, որովհետև նրանք, որ առաջնորդվում են Աստծո հոգով, նրանք են Աստծո որդիներ, քանի որ չստացաք ծառայության հոգին վերստին երկյուղի մեջ ընկնելու համար, այլ ստացաք որդեգրության հոգին, որով աղաղակում ենք Աբբա Հայր։ Պաստորեն, այս երկու ընթացքները, որ տրամագծորեն հակառակ են և տարբերվում են միմյանցից, մարմնավոր ընթացքը և հոգևոր ընթացքը, նաև որոշակի բաներ են ենթադրում իրենցից, լրացուցիչ, հավելյալ կապված մարդկային կարգավիճակի հետ, եթե մարդ ապրում է առաջինով, նա ծառայական վիճակում է, ծառա է, իսկ եթե ապրում է երկրորդով, փոխվում է նրա կարգավիճակը, նրա ստատուսը և նա բարձրանում է
որդիության աստիճանի, ասում ենք որդեգրության հոգին, որով աղաղակում ենք Աբա Հայր և Աստուն Հայրը կոչում։ Եվ հետաքրքիր է, որ նախ առաքյալը դրա համար պահանջում է, այսինքն ցույց է տալիս, որ եթե մենք չունենանք մեր մեջ հոգին, հա, չենք կարող դուրս գալ այդ մարմնավոր իրականության օրենքից, որը անընդհատ մեզ քաշելու է դեպի մահ, բայց երբ որ ստանում ենք այդ հոգին և արդեն ձեռք ենք բերում մեռելություն մեղքի նկատմամբ, այսինքն մեռնում ենք մեղքի նկատմամբ, ինքը մեռնելու իմաստն էլ է փոխում, այսինքն պետք է մեռնել արդեն մեղքի համար, ոչ թե պետք է մեռնել ընդհանրապես և այսպես ասած կործանվել, այլ մեռնել մեղքի համար։ Երբ որ մենք արդեն այդ մեռելությունը ձեռք ենք բերում, մեր մեջ լիակատար կերպով սկսում է հոգու թակավորությունը արդեն, հոգու իշխանության կատարյալ հաստատումը։ Եվ տեղի ունենում ազատագրում այն ծանր դժնդակ օրենքներից, որոնց մասին խոսվեց մեր զրույցի ընթացքում։ Եվ դա նաև ինքը անվանում է շատ յուրահատուկ կերպով որդեգրության շնոր։ Եվ եթե արդեն ստանում ես այդ որդեգրության շնորը, ապա արդեն այդ հոգին քո մեջ աղաղակում է Աբա Հայր։ Եվ ես էլ շատ հետաքրքիր է, մենք տիրոջից պատվիրան ստացանք հենց Հայր մեր աղոթքի։ Երբեք մարդը չէր կարող Աստծուն Հայր ասել։ Դա արդեն ազատագրված մարդկային բնությանն է պաստորեն վերաբերում։ Որդեգրության շնոր ստացած, որտեվ նախ Քրիստոս բացեց մեզ համար, որ կա հայրություն և որդիություն։ Մենք Աստծո սիրո առատության չափը չէինք իմանում մինչ այդ, մենք հանկած բացվեց այդ առատությունը, հայր կա, որդի, և հայրը որդուն առաքում է մեր փրկության համար, բայց նաև հայրը որդուն առաքում է, հետո որդին մեր փրկության համար հարություն է առնում, պարզվում է ինքը Անդրանիկն է բազում եղբայրների մեջ, և այդ բազում եղբայրների գաղափարը, ինչպես Պողոս առաքյալն է նորից այս գլխում ասում, նախասահմանված էր, այսինքն Աստծո փրկության առատությունը իր առարջության մեջ նախասահմանված էր, այդ առարջությունը չէր արարվել պարզապես մի ընտրության շնորհիվ լիակատար դատապարտության մատնվելու համար, թեկուզ եվ այդ ընտրողը լիներ նախահայրը, կար փրկության առատությունը, որտեվ այդ փրկության առատությունն էլ բխում է Աստծո սիրո մեծությունից, որ չափել չենք կարող, բայց տեսնում ենք, որ կա այդ հայրության ու որդիության այդ զարմանալի իրողությունը, և մենք դրա շնորհիվ է, որ կարող ենք ասել արդեն Հայր մեր, կամ աղակում է այդ հոգին մեր մեջ, ասում է Աբա Հայր։ Սա մեծագույն պարգև է, որովհետև մենք արդեն մարմնավոր միայն զավակներ չենք, երկրավոր իրողության ժառանգներ չենք, այլ մենք երկնքի զավակներ ենք, Աստծո զավակներ ենք։ Հետո մեկ էլ կամաց, երբ որ արդեն այդ հոգևոր իրականությունը, երբ սկսում է մեր մեջ բաբախել, մենք մեկ էլ տեսնում ենք, ինչ անսահման սիրով է Աստված մեզ սիրում։ Եթե մի պահ սա զգում ենք, մի պահ սկսում ենք ճաշակել, սա մեծագույն ցնցումներից մեկն է, որ մարդը ապրում է, որտեվ մինչ այդ մենք փորձում էինք մեզ գտնել ինչ-որ փոքր իրողությունների մեջ, երկրավոր, վերջավոր իրողությունների մեջ, ինքնահաստատվել, ինչ-որ բան անել, մեկ էլ հանկարծ հասկանում ենք, որ մենք կարող ենք ամբողջ տիեզերքի մեջ հաստատվել, և եթե որդի ենք, ուրեմն ամեն ինչ մերն է, ինչ կարիք կա ճղճին բաների համար պայքարել, չէ, էս իմն է, ուրիշ իրավունքը խլել, էս անել, էն անել, անարդարություն հաստատել էս երկրի, չկա այդպիսի բան, ամբողջը մերն է, ամբողջը, ոչ միայն էս երկիրը, տիեզերքի ամբողջ իրականություն, որտև մեր հայրը Աստված է, եթե մարդ խորհի սրա մասին, իսկապես խորհի, երբեք մարդը չարություն չի անի։ Կարծես մի երկրի թագավոր, որ ամբողջ թագավորությունը իրեն է պատկանում, պայքարելիս լիներ ինչ-որ մի աննշան աղբանոցի համար, որը չգիտես թե ինչի համար է պիտանի ընդհանրապես։ Դեր և նկարագրելով ուրեմն մեղքից հոգով ազատագրվելու այս գործընթացը, առաքյալը անմիջապես մի զգուշացում է անում մեզ, որպեսզի մենք չկարծենք, թե որդի լինելը այդպես հեշտ հանգիստ ընթացող ինչ-որ մի բան է Աստծո որդի լինելը։ Նա անմիջապես մեզ հիշեցնում է չարչարանքների մասին և ասելով, որ եթե այդ չարչարանքներին կցորդ ենք, հաղորդակից ենք լինելու և իր փառքին, և ապա շարունակում,
Ինձ այնպես է թվում, թե այս ժամանակի չարչարանքները արժանի չեն բաղդատվելու գալիք փառքի հետ, որ հայտնվելու է մեզ, որովհետև ստեղծվածները մեծ ակնկալությամբ սպասում են Աստուծո որդիների հայտնությանը, քանի որ ստեղծվածները ունայնությանը հնազանդվեցին ոչ իրենց կամքով, այլ նրա համար, որ Աստված հնազանդեցրեց նրանց, այն հույսով, որ ստեղծվածներն իրենք էլ ազատվեն ապականության ծառայությունից, Աստուծո որդիների փառքի ազատության հասնելու համար։ Եվ այլն, շարունակվում է այս ստեղծվածների կամ արարվածների մասին իր վարդապետությունը, որը բավական խրթին է, պետք է ասել, ինչ նկատի ունի առաքյալը սրանով, ովքեր են այս ստեղծվածները և ինչ գործընթացների մասին են ախոսում։ Նախ և առաջ մարդը և մարդու հետ կապված ամբողջ իրականությունը, որտեվ առարչության կենտրոնը մարդն է, բայց նաև այդ ամբողջ առարչությունը տարբեր թելերով կապված է մարդու հետ, ինքը պսակն է և հեծում է մարդկային կյանքը, մարդկային կյանքը մատնված է չարչարանքների և այդ տառապանքը, այդ չարչարանքը, այդ հեծեծանքը ամբողջ առարչության մեջ է, այսինքն ամբողջ առարչությունը ունի մի մեծ տառապանք և չարչարանք, և այս առումով դրա մասին է խոսում, բայց նաև շատ կարևոր է հասկանալ, որ տառապանքը, եթե մնա հենց այնպես, ինչպես որ ինքը կա, դա սարսափելի բան է, որտեվ չկա մեջը լուծում, քանդում է դա մարդուն, բայց եթե դա գիտակցված տառապանք է, դա միանշանակ մաքրում է մարդուն, այսինքն հույսով լի տառապանք, տառապանք, որ չնայած դրան դու հույս ունես, առանց չարչարանքների ընդհանրապես պատկերացնելի չի հոգևոր կյանքը, որովհետև մեղքը այնպիսի արմատակալումներ ունի մարդու մեջ, որ մեղքից մաքրվելու պրոցեսը ցավոտ է բավականին, չես կարող հեշտությամբ մաքրվել, հեշտ է ասել մեռնել մեղքի համար, մենք տեսնում ենք, որ դա բավականին դժվար պրոցես է, հենց խաչակցությունը այդտեղ է, փորձիր իրագործել դա կյանքում և կտեսնես որքան դժվար է, և այդ առումով սա շատ կարևոր պահ է, և եկեղեցու հայրերը ասում են, նա ով փախնում է չարչարանքներից, փախնում է Աստծուց, դրա համար դրանք մեզ օգնում են միանշանակ կերպով բացելու մեր մեջ հոգևոր գիտակցությունը, եթե դա կատարվում է հավատքով, չարչարանքները շատ օգտակար են մարդու համար, տառապանքը շատ օգտակար է մարդու համար, շատ անգամ ավելի օգտակար, քան որևէ մարմնավոր հաճույք, և հենց դա է խաչակցության ճանապարհը։ Եվ չնայած այս չարչարալից հեծեծագին վիճակին, այդուհանդերձ առաքյալը խոսում է հուսո մասին, հույս, հույս, որը առկա է այսպիսի իրավիճակում հայտնված մարդու սրտում, և ոչ միայն այդ հույսը, այլև հոգու օգնությունը, և թերևս հենց հույսն էլ հոգու ներաբնակության արդյունք է տերայր, այսինքն Սուրբ Հոգու ներաբնակության արդյունք մարդկային սրտում, այն հույսը, որը մարդ ունի գալիքի հանդեպ, Աստծով գալիքի հանդեպ, դա փրկության հույսն է, դա ոչ թե պարտապես հույս է, ինչ որ մի բանի ակնկալություն կամ սպասում, դա հավատքից ծնված հույսն է, դրա համար հավատք, հույս, սեր, սա է ճիշտ հաջորդականությունը, որտեղ մարդիկ շատ հաճախ հույս հավատք սեր են ասում, հավատք հույս սեր, որտեվ հավատքից ծնված հույսն է, որ ունի շատ մեծ արժեք, բայց դա արդյունք է հոգու անդուլ աշխատանքի մեր մեջ, Սուրբ Հոգու, որ բարեխոս է լինում անմռունչ հեծությամբ, ասում է, և շատ կարևոր է, որտեղ ասում է, աղոթում ենք Պողոս առաքյալը, և չգիտենք, թե ինչպես է արժան աղոթել, և մենք գալիս ենք այս Պողոս առաքյալի խոսքերից նորից շատ մի այսպես գոյաբանական ըմբռնման աղոթքի, որ մենք չէ, որ աղոթում ենք իրականության մեջ, այլ Աստծո հոգին է, որ աշխատում է մեր մեջ, իրական բարձրագույն աղոթքը դա է, բարձրագույն աղոթքը արդեն Սուրբ Հոգու կենդանի շնչառությունն է մեր մեջ, ինչպես նոր ֆիզիկական մարմինն է շնչում թթվացնով, այնպես էլ հոգին մեր շնչում է Սուրբ Հոգու կենդանի իրականությամբ, իսկ արդյոք Սուրբ Հոգին և աղոթքը ոչ այլ ինչ է, եթե ոչ այդ Սուրբ Հոգու կենդանի իրականության շնչառությունը, Սուրբ Հոգու ներկայությունը մեր մեջ, և դրա համար ասում է Սուրբ Հոգին, նույնիսկ եթե մենք սխալվում ենք, ինքը այդ սխալները ուղում է, որտեվ կարող ենք ինչ-որ սխալ բառեր օգտագործել, կարող ենք նույնիսկ չխնդրել այն ինչ որ պետք է, բայց եթե մենք
հոգով ենք շարժվում, հոգու օրենքով ենք շարժվում, այդ ամեն ինչը ուղղվում եւ ուղղորդվում է Սուրբ Հոգու կողմից։ Իսկ արդյոք նույն կերպ բոլոր մարդկանց, օրինակ ասենք մեծամեծ սուրբերի, որոնք սրբության բարձրագույն աստիճանների են հասել, եւ սովորական մարդկանց համար, որ շարունակ մեղքի մեջ են կնկնում եւ ապա ստիպված լինում ապաշխարել, արդյոք նույնպեսին է Սուրբ Հոգու օգնությունը, մասնակցությունը այդ հոգեվոր կյանքին, աղոթքին եւ առհասարակ կյանքի ամբողջ ընթացքին? Ես կարծում եմ, որ Սուրբ Հոգու այդ անմռունչ հետությունը, հա, ինչպես է նա մեր մեջ նորոգում հոգևոր ընթացքը, առկա է կյանքի ամենատարբեր որակների և մակարդակների մեջ։ Կապ չունի, թե դու որտեղ ես, եթե քո մեջ կա դրված արդեն այդ հույսի վեկտորը փրկության, կանգնած ես հավատքի իրականության մեջ, դու միանշանակ ունես Սուրբ Հոգու այս կարևոր արգասաբեր ներգործությունը քո մեջ։ Ասենք սուրբերի մոտ արդեն դա կենդանի դեմ հանդիման վիճակ է, մենք դա այդ իրողությունները չենք տեսնում կամ միգուցե չենք զգում, բայց դա չի նշանակում, որ Սուրբ Հոգին մեր մեջ չի աշխատում։ Եվ չնայած այս չարչարալից հեծեծագին և պայքարի վիճակին, ամեն բան բարու գործակից է լինում նրանց համար, ովքեր սիրում են Աստծուն, բացատրում է մեզ առաքյալը։ Եվ այսպիսի հուսադրող երանգով շարունակելով ուրեմն տեքստը ասում. Իսկ արդ ինչ ասենք այս մասին, եթե Աստված մեր կողմն է, ով կլինի մեզ հակառակ։ Նա, որ իր որդուն իսկ չխնայեց, այլ մեր բոլորի համար մահվան մատնեց, էլ ինչպես մեզ չի շնորելու ամենայն ինչ նրա հետ մեկտեղ։ Պաստորեն, եթե Աստված արդեն իսկ տվել է իր որդուն և Քրիստոս արդեն իսկ ինքն իրեն զոհել է մեզ համար, դա մեզ համար կարող է կայուն գրավական լինել, որ Աստվածային մնացած բոլոր խոստումները դարձյալ կատարվելու են, քանի որ ամենամեծ բանը արդեն իսկ արված է և որի պատմական վկաներն ենք նաև մենք ստացում այդպես։ Ոչ միայն վկաներն ենք, այլ նաև այդ շնորհները, ճաշակողները, և դրանից ավելի մեծ սեր գոյություն չունի, երբ Աստված իր որդուն չի խնայում մեզ համար, չկա ավելի մեծ սեր։ Հենց այդ սիրո զգացողությունն է, որ առաքյալը ասում է այսպիսի խոսքեր. Ով պիտի բաժանի, ասում եմ, ես Քրիստոսի սիրոց։ Այսինքն բողադարձ սիրո մասին է խոսքը, ոչ միայն Աստծո սիրո մարդու հանդեպ, այլև մարդու սիրո Աստծո հանդեպ, Քրիստոսի հանդեպ։ Դրա կենտրոնն էլ է Աստծո մեջ։ Այդ Աստվածային սիրո աղբյուրը մենք չենք, այլ մեր մեջ ապրող Սուրբ Հոգին է, որտեվ մեզանից չի այդ սերը, այդ սերը Աստծուս տրված մի կատարյալ պարգև է, բայց մենք ունենք այդ պարգևը մեր մեջ ունենալու լիակատար հնարավորություն, որովհետև մարդը չի կարող այսպիսի բան ասել։ Եվ Պողոս առաքյալը, երբ այս երգը, սիրո երգը երգում է, նա իրենից չէ, որ երգում է, այլ այդ հոգին է աղաղակում նրա մեջ, այդ նույն հոգին, որ աղաղակում էր ու ասում էր Աբա Հայր, այդ նույն հոգին, որ անընդհատ բարեխոս է լինում անմռունչ հեծությամբ, և ասում է, որ ոչ մի բան, ոչ տառապանք, ոչ անձկություն, ոչ հալածանք, ոչ սով, ոչ մերկություն, ոչ սուր, ոչ վտանգներ չեն կարող բաժանել մեզ Աստծո սիրոց։ Եվ ոչ թե պարզապես ասում է, այլ անցնում է այդ բոլոր բաների միջով, այս բոլոր բաները, ինչ որ Պողոս առաքյալը թվարկում է, անցնում է սրանց միջով։ Պաստորեն, ինքը իր անցած ճանապարհի մասին է նաև խոսում, իր կենսագրությունն է նաև, ինչ որտեղ այս ամենը ինչ գրված է, և այս մեր զրույցը ավարտենք վերջին պարբերությամբ, այս 8-րդ գլխի, որը կարծում եմ շատ հուսադրիչ է, և առաքյալի արդեն իսկ անցած ճանապարհներով պաստորեն ցույց է տալիս, որ հնարավոր է նաև ցանկացած մարդու համար, բայց այս բոլորից էլ ավելի հաղթակ կան ենք դուրս գալիս նրա միջոցով, ով սիրեց մեզ, որովհետև վստահ եմ, թե ոչ մահը, ոչ կյանքը, ոչ հրեշտակները, ոչ իշխանությունները, ոչ այլ բաներ, որ այժմ կան, ոչ գալիքները և ոչ զորությունները, ոչ բարձրություն, ոչ խորություն և ոչ մի ուրիշ արարած չի կարող բաժանել մեզ Աստծո այդ սիրուց, որ կա մեր Տեր Հիսուս Քրիստոս Հիսուսով։ Սիրելի ունկնդիրներ, հիշեցնում եմ, որ այսօր քննում ենք Պողոս առաքյալի հռոմեացիներին ուղված թղթի 8-րդ գլուխը։ Իսկ մինչ այս պահը ստացված ձեր հարցերն ուղղում եմ Տեր Մեսրոպ քահանա Արամյանին։ Առաջին հարցը. Մի քանի օր առաջ 3 ամսական տղային տարանք մկրտելու։ Մկրտությունը տևեց մոտավորապես 5-ից 7 րոպե։ Քահանան երեխային առանց ավազանի մեջ ընկղմելու մկրտեց։ Արդյոք այս տեսակ մկրտությունը վավերական է համարվում։ Եվ պակագծում ավելացվում է, ամեն դեպքում ունկնդիրը ասում է, որ երեխան նյուրոնով օծվել է։
Ուրեմն նախ երբեմն ավազանի մեջ չեն ընկնվում, բայց երբ անուն հոր եւ որդու եւ հոգուն սրբո ասելով ուրեմն 3 անգամ երեխայի գլխի վրա ջուր է լցվում եւ լվանում են երեսը, ձեռքերը կամ մարմնի այլ մասեր, դա նույնպես ընդունելի տարբերակ է, իհարկե ցանկալի է, որ եթե փոքրիկ երեխայի ամբողջական ընկղմում լինի ավազանի մեջ, բայց մենք չենք կարող ասել, որ եթե չի եղել ամբողջական ընկղմում, ուրեմն դա մկրտություն չէ։ Իհարկե ցավալի է, 5-7 րոպե հուսամ, որ մի քիչ երկար է եղել եւ ոչ թե այսպես զգացողությամբ է ասում, որովհետեւ երբեմն մարդկանց թվում է շատ կարճ, բայց մի քիչ տևողությունը ավելի մեծ է, քան իրական ժամանակը, երբ ժամացույցին չես նայում։ Բայց իհարկե ցավալի է, որ այսպես կրճատված արարողություններ են անում, որ այսպիսի ցիսական անկարգություններ կան, բայց եթե քահանան եղել է վավերական քահանա եւ մկրտության հիմնական մասը կատարվել է եւ երեխան դրոշմել է, այդտեղ եթե կա քահանայի ամփոփությունը, պետք չէ մոռանալ, որ նաեւ կա Աստուծո Սուրբ Հոգին, որը անընդհատ բարեխոս է լինում անմռունչ հեծությամբ եւ նորոգում է մեր բոլոր սխալները։ Եթե մարդիկ հավատքով են գնացել, միթե Աստված կարող է անտեսել մարդկանց հավատքը։ Այնպես որ թող մարդիկ չմտածեն, որ մկրտության հեղինակը քահանան է։ Իհարկե ասենք պայմաններ կան, որ եթե չկատարվեն, ապա կարելի է վավերականությունը դնել հարցականի տակ, բայց ես չեմ կարծում, որ որևէ քահանա, ասենք ջրի մկրտության մասը չի անի, բայց սա իրականությունը, ցավալի է, որ այդպիսի բաներ են տեղի ունենում։ Ոչ միայն պաստորեն ընկղմամբ, այլև հեղմամբ է կատարվում եւ վավերական մկրտությունը։ Այո, նաեւ հեղմամբ է կատարվում, հատուկ բանաձև կա, որ այսինչ անուն է եկել երեխայությունների մկրտություն, մկրտի անվամբ հոր եւ որդվո եւ հոգվոյն սրբո ասելով, մենք 3 անգամ ընկղմում ենք երեխային, կամ մեծահասակի պարագային արդեն ամեն աստվածային անունները ասելիս գլխին ենք լսնում եւ երեսը ընկղմում ենք ավազանի մեջ։ Մյուս հարցը, ըստ աստվածաշնչի այն ամենը, ինչ գոյություն ունի, արարել է Աստված, հետևաբար անսահմանությունը նույնպես արարել է Աստված, իսկ որտեղ է նա եղել նախքան անսահմանությունն արարել է։ Դուք մասնագիտությամբ ֆիզիկոս եք, ինչ եք կարծում, հնարավոր է արդյոք անսահմանություն արարել, ինչից եւ ինչպես։ Նախ Աստծո մասին, երբ մենք խոսում ենք եւ ասել որտեղ է եղել, որտեղ հասկացողությունը, ընդհանրապես տեղ հասկացողությունը, որ ֆիզիկական հասկացողություն է, որտեղ, ուր եւ այլն, այսպիսի արտահայտությունները երբ նույնիսկ անգամ գործածվում են միմիայն այլաբանական իմաստով, եւ աստվածաբանության մեջ կա այսպիսի մի կարեւոր դրույթ, որ աստվածային իրականությունը եւ մարդկային իրականությունը, դրանք անհամընկնելի իրականություն են, այսինքն Աստված տրանսցենդենտ է այս աշխարհի նկատմամբ, կամ այսպես կոչված անդրանցական է։ Երբ մենք խոսում ենք աստվածային անսահմանության մասին, դա ոչ մի կապ չունի առարչական անսահմանության մեջ, այլ կերպ ասած Աստված ֆիզիկական կատեգորիա չի իրենից ներկայացնում, դուք երբեք չեք կարող անվերջ չափերը մեծացնելով հասնել աստվածային անսահմանությանը, կամ մաթեմատիկական հաջորդականությունների միջոցով հասնել աստվածային անսահմանություն, որովհետև ձեր մաթեմատիկական հաջորդականությունները կամ չափերը եւ այլն, իրենք լինելու են միշտ առարչական հարթության, առարչական տարածության մեջ, իսկ Աստված այդ տարածության մեջ չէ եւ ընդհանրապես ինքը տարածության մեջ չէ։ Այդտեղ Աստված հենց այդ տարածությունն է, որի արարիչն է Աստվածը։ Հենց որտեղը ինքը հենց Աստծուց դուրս է, այսինքն աստվածային իրականությունը որտեղի մեջ չի, որքանի մեջ չի, ինչի մեջ չի, բարի մեջ չի, այդ բոլոր բաները Աստծո դեպքում չեն աշխատում, այսինքն պարփակված չէ դրանցում Աստված, ինքը սահմանափակված չէ դրանցում, ասած պարփակված չէ։ Ես նույնիսկ ուզում եմ ասել, որ այդ բարերը, որ երբ մենք օգտագործում ենք, այդ բարերը ոնց որ ասած մեր մխիթարության համար են եւ ոչ թե Աստծո նկարագրության համար, որտեւ մենք ոչ մի բարով էլ Աստծուն չենք կարող նկարագրել, որովհետև հենց որ մի բառով մենք կարողացանք Աստծուն նկարագրել, մենք նշանակում է արդեն սահմանափակեցինք աստվածային իրականությունը։ Պաստորեն, անսահմանություն էլ կա, անսահմանություն էլ,
տարբեր տեսակի, տարբեր կատեգորիաների անսահմանություններ կա։ Հետ էլ որ ֆուտբոլի գնդակ չի Աստվան, այնենց ենք խոսում ոնց որ կարծրած այլ անսահմանություն։ Ամեն դեպքում այն պետք է ինչ որ մի հիմք, որպեսզի հնարավոր լինի պատասխանել ունկնդրի այն հարցին, որ ասում էր թե ես պատասխանեցի այդ հարցին։ Հնարավոր է արդյոք անսահմանությունն արարել ինչից եւ ինչպես այդ հարցին։ Պետք չի ինչից եւ ինչպես, այդ անսահմանությունը առարչության հետ միասին արարված է։ Այսինքն առարչությունը ֆիզիկական այս իրականությունը, տեսանելի այս իրականությունը ունի իր մեջ անսահմանություններ։ Կամ այսպես ասենք, անվերթ մեջ չափեր, այնքան մեծ չափ, որը մեզ համար անսահմանություն է։ Որի մաթեմատիկական այդպիսի բնորոշում ենք տալիս անսահմանություն։ Գիտեք, կան վերջավոր ու անվերջ անսահմանություններ։ Հիմա անդրել ենք անսահմանություն, անվերջ մեծ է, շատ մեծ է, ասում ենք դրա մասին անսահմանություն, բայց դա առարչության բաղկացուցիչ մասն է։ Այսինքն առարչության և փոքր չափը, և մեծ չափը, և անվերջ մեծ չափը, դրանք առարչության բաղկացուցիչ մասեր են, առարչությունը այդպես է, անսահմանությունը ինչ-որ մի բանից չի արարվում, ինչ-որ սահմանից անսահմանություն չի արարվում, դրանք միաժամանակ արարված իրականություններ են, որոնք ստորակա են աստվածային իրականության և արարված են աստծո կողմից բոլորն էլ։ Դրանք առարչական են, կա արարված անսահմանություններ և կան անեղ անսահմանություններ, որոնք վերաբերվում են Աստծուն։ Մյուս հարցը, եթե մարդը բարեպաշտ է և չարիք չի գործում, բայց դժվար իրավիճակում հայտնվելով Աստծուն խնդրում է իրեն օգնության հասնել, սակայն էլ ավելի է խրվում այդ դժվարությունների մեջ, ինչպես այս մարդը կարող է չնվզել Աստծո դեմ։ Երբ որ ասում է բախեցեք և կբացվի, չի ասում 2-3 անգամ բախեցեք, երբ որ ասում է ով որ իսպար համբերես ցենակեցը, այսինքն ով մինչև վերջ համբերի նա կապրի, չի ասում ով մի քիչ համբերի նա կապրի, այդքան հեշտ չէ հոգևոր իրականության հետ հաղորդակից լինելը, այդքան հեշտ չէ Աստծուն ունենալը, կամ այսպես ասենք, այդքան էժան բան չէ, դրա համար պետք է գին վճարել։ Մենք ինչքան ենք պատրաստ դրա համար վճարել, ամեն ինչ ուզում ենք մեր հետ քաշտանք, կամ էլ կողքից էլ Աստծուն ունենանք, չի լինում այդպես, որտեղ մենք տեսնում ենք երկու օրենք, մեկը մեկին բացարձակ հակասող, ինչպես Պողոս առաքյալն է ասում։ Հիմա ո՞րն ենք ուզում ունենալ, մենք մեզ պետք է հարց տանք, եթե նա ենք ուզում, նա ասում է, որ այս իրականությունը ու սա անհամընկնելի է, որտեղ եթե դու չես ուզում մեռնել մեղքի համար, դու չես կարող Աստծուն ունենալ, պարզ իրականություն է, ինչ ենք ընդվզում Աստծու դեմ, համ ուզում ենք չմեռնել մեղքի համար, համ էլ ուզում ենք ունենալ Աստծուն, հետ էլ նեղանում ենք Աստծուց, այդպես չէ։ Այսինքն գոյություն ունի որոշակի հաջորդականություն և գոյություն ունեն հստակ չափանիշներ, մենք չենք կարող ըստ հոգու ապրել, եթե մեր հավատամքը դարձրել ենք հաճույապաշտությունը։ Հետո մյուս կողմից էլ, գիտեք, եթե մեզ հոգևորը շատ արագ տրվի, դա չափազանց վտանգավոր կլինի մեզ համար, չափազանց վտանգավոր և նույնիսկ կործանարար։ Այն մարդիկ, ովքեր երբեմն արագ հասնում են ինչ-որ հաջողությունների, նրանց գահավիժումն էլ լինում է սարսափելի արագ դեպի անդունդը, դրա համար հոգևորը մարդուն տրվում է այն ժամանակ, երբ մարդը դա պահելու հնարավորություն ունի, եթե չունես այդ պահելու կարողություն, ավելի լավ է դու այդ հոգևորը չունենաս, եթե չպահեցիր, դու ավելի մեծ դատապարտության ես արժանանալու, քան մինչ այդ, որ չէիր էլ ճաշակել, որտեղ ես անգամ ճաշակեցիր և դավաճանեցիր, ավելի մեծ դատապարտության ես արժանանալու։ Դրա համար Աստված իր մեծ սիրուց դրթված է, որ մեզ այդպես արագ հոգևոր շնորներ չի տալիս, որպեսզի մենք աճենք և ի վիճակի լինենք այդ ամեն ինչը մեր մեջ պահելու։ Մյուս հարցը, եթե մարդը հետևում է պատվիրաններին, աղոթքով հաղորդակցվում է Աստծո հետ, ընդունում է հաղորդությունը, տիրոջ երկյուղ ունի, միթե այդ մարդը արդեն իսկ փրկված չէ։ Բավականին կատարյալ վիճակներ են նկարագրվում, եթե այդպիսի մարդիկ կան, ապա շատ լավ է, որ կան փառք Աստծո, բայց ով կփրկվի, ես չեմ կարող ասել, բայց կարող եմ ասել, որ այդպիսի կյանքով ապրող մարդը շատ մոտ կանգնած մարդ է, բայց մինչև վերջին շունչն էլ պայքար կա, մինչև վերջին շունչ, ինչպես կարդում ենք Սուրբերի մոտ, այսինքն երբևիցե մարդը չի կարող ասել, ես հասա, հենց որ ասեց ես հասա, միշտ պետք է հիշի, որ դա Սատանան է ասում, ինքը չի ասում, իրեն գայթակղեցնելու համար,
Ուրեմն պետք է զգոն լինի, փառք տա Աստծուն, եթե այդպիսի բան կա, բայց շատ զգուշ լինի, որովհետև մինչև կյանքի վերջը պայքար կա։ Երբեմն ասենք այնպիսի մարդիկ, որոնք ինչպես նկարագրում են եկեղեցու հայրերը, ամբողջ կյանքը անցկացել են աղոթքի մեջ, մեկ էլ հայտնում են այնպիսի վայրում, որ չէին կարող երևակայել, ինչպես տեսիլքներով ցույց է տրվել հայրերին, թե ուր են նրանք ընկել։ Ամբողջ կյանքը ճգնությունների և աղոթքների մեջ անցկացրած մարդ, բայց պարզվում է, որ իր եսը շատ է սիրել, շատ մեծամիտ է եղել իր խորհուրդների մեջ։ Պետք է զգուշ լինել։ Մյուս հարցը. Եթե ընտանիքի անդամներից միայն մեկն է այցելում եկեղեցի և աղոթում մյուսների համար, արդյոք ամբողջ ընտանիքը չի փրկվի այս մեկի աղոթքներով։ Դժվար է ասել։ Ես չեմ կարող այդպիսի հարցի պատասխանել, ամեն դեպքում փրկությունը ինքը շատ անհատական է և կապված է քո անհատական ընտրության հետ, ինքը չի կարող ակամա քեզ տրվել, ինչ-որ մեկի շնորհիվ։ Իհարկե, մեկը կարող է շատ մեծ դեր խաղալ, նամանավանդ եթե այդ մեկը իսկապես հասնի ինչ-որ մի սրբության և այլն, ինքը մեծ բարեխոս է այդ ընտանիքի համար, բայց այնուամենայնիվ յուրաքանչյուրի անհատական ընտրությունը շատ կարևոր է փրկության հարցում։ Մյուս հարցը, ինչ է նշանակում աբահայր բառը։ Իհարկե աբահայր բառ կա որպես մեկ բառ, սակայն մեր զրույցում հիշատակված աբահայր արտահայտությունը բաղկացած է երկու բառերից՝ աբա և հայր։ Եվ խնդրեմ պաստորին երկուսին էլ թերևս անդրադառնալու կարիք կա, Տեր Հայր, աբահայր և աբահայր, զատ-զատ։ Աբահայր նշանակում է վանահայր, այսինքն վանական կյանքում գլխավոր վանականը, որը աբահայրն է, տեսուչն է վանքի, կոչվում է աբահայր, այսպիսի արտահայտություն կա, բայց Պողոս Առաքյալի այս թղթում երկու բառ է դա, աբա, աբա, որը նույնպես հայր բառի, այսպես ասած, հոմանիշն է, այսինքն կրկնակի անգամ հայր, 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 կամ… Եվ նրա սրբությունն է նաև խորհրդանշում։ Իհարկե։ Շնորհակալություն, Տեր Հայր, թույլ տվեք սրանով եզրափակել մեկնություն հավելվածի մեր զրույցը, շնորհակալություն նաև ունկնդիրների հարցերին պատասխանելու համար։ Սիրելի ունկնդիրներ, իմ զրուցակիցն էր արժանապատիվ Տեր Մեսրոպ Քահանա Արամյանը։ Տեր Մեսրոպի հետ մեր հաջորդ զրույցը նախատեսել ենք Պողոս Առաքյալի հռոմեացիներին ուղված թղթի 9-րդ և 10-րդ գլուխների մասին։ Օրհնյա Տեր Հայր։ Աստված օրհնի։ Հոգևոր զրույցներ հաղորդաշարի հերթական հաղորդումը վարեց Արաս Սարգսակյան Նալչաջյանը։